Ողջույն սիրելիներ, ուզեմ ձեզ հետ կիսվել իմ օնլայն գնումներով, իսկ ինչպես միշտ իմ օնլայն գնումները քիչ չեն, եւ ահա առաջին ուզեմ ձեզ հետ կիսվել այս մերսող գնդիկներով, ասեղային, հա, մակերես ունեցող, սա արևելյան բժշկություն է, ես մերսման այս տիպի սարքեր ունեմ գլանաբարձի տեսքով եւ նաեւ ոտքերի տակ մերսման համար նախատեսված։ Ինչու եմ կարեւորում ասեղային բուժումը, որովհետեւ ձեռքերի եւ ոտքերի մատների հատվածներում յուրաքանչյուր կետ համապատասխանում է մի օրգան համակարգի գոտի, այսինքն, նու, օրինակի համար, բութ մատը գլխի հետ է կապված, այսինքն եթե գլխացավեր ես ունենում, մերսման շնորհիվ կարող ես ձերբազատվել գլխացավից ու յուրաքանչյուր մատ, հա, այդպես հատուկ բժշկություն կա, եթե ուսումնասիրեք, ապա կտեսնեք, որ շատ արդյունավետ է, եւ տեսեք, այստեղ կա ոտքի համար նախատեսված, ձեռքի համար նախատեսված, ու կարելի է ուղղակի, երբ որ նստած ես լինում, այդ պահին այս գնդիկներով, ասեղային գնդիկներով ուղղակի մերսումներ անել եւ բավականին կբարելավի ձեր օրգանիզմի վիճակը, յուրաքանչյուր օրգան համակարգի խթան կհանդիսանա, որովհետեւ հենց այդ կետերը այս ասեղային, հա, գնդիկների միջոցով շոշափելով ձեր մոտ բավականին ինքնազգացողության լավացում կլինի։ Դա փորձված է, ես ինքս էլ փորձել եմ, որտեղ ինչպես նշեցի, գլանաբարձ ունեմ, իր գորգը նաև կա, ոտքերի տակինը կա, տարբեր տեսակի, եւ ինքը հիանալի փաթեթ է առողջ օրգանիզմ ունենալու համար։ Ահա, սա մեր ասեղային գնդիկների հետ կապված արտիկուլը ասել 11034։ Այստեղ տարատեսակ պատվերներ եմ ես արել։ Ուզում եմ առանձնացնել դեմքի խնամքի համար նախատեսված մադրիջենիկը, սուպեր խոնավեցում է իրականացնում այս միջոցը։ Ուրեմն ես պատվիրել եմ գիշերայինը եւ կոպերի շուրջ խնամքը, ցերեկայինը չկար, ցավոք սրտի, բայց ուշադիր կլինեմ, հենց ապրանքի մոտ լինի, նաեւ ցերեկայինը կպատվիրեմ, որովհետեւ ես նախընտրում եմ դեմքի խնամքը իրականացնել նույն սերիայի տարբեր միջոցներով։ Այսինքն, եթե աչքերի շուրջ խնամքը այս սերիայից է, ուրեմն գիշերային ու ցերեկային է պետք է այս սերիայից լինի, մաքրող միջոցները նույնպես եւ այսպես, որովհետեւ այդ դեպքում շատ ավելի մեծ արդյունք է ստացվում եւ նաեւ ասեմ, որ մեր միջոցների մեջ քիմիական ոչ մի տարրեր չկան, այն հագեցած է ճիշտ հակառակը թթվածնային կոմպոնենտներով եւ մաշկը խորքից, հիմքից խոնավեցնում է, երիտասարդեցնում է եւ նաեւ կնճիռներն է ձգում։ Դրա համար անչափ կարեւոր է ճիշտ մաշկի խնամք իրականացնելը։ 0768 աչքի խնամքի շուրջ միջոցի արտիկուլը, 0759 գիշերային է։ Մազի ներկեր մեր հիանալի էքսպերտ շարքից, այն բավականին երկար ժամանակ, նու 4 շաբաթից ավել, հա, մի ամսից ավել մնում է, պահպանում է մազերի երանգը, ասեմ, որ չի վնասում ոչ մազարմատները, ոչ մազերը, դեռ ճիշտ հակառակը փայլ է հաղորդում, խոնավեցնում է, սնուցում է, որովհետև իր մեջ առկա են հատուկ նյութեր, բիոտին, ամլայի յուղ եւ նաեւ խոնավեցնող բալզամ, որոնք որ վերականգնում են մազերը եւ չեն թողնում, որ մազերը վնասվի։ Իր մեջ բոլոր ներկելու համար, հա, նախատեսված միջոցները կա, ձեռնոց, ուղեցույց, կաթիկ եւ այլն։ Ուզեմ նաեւ կիսվել Բերբերին Ջիմնեմա այս բադով, որը հատուկ նպատակով եմ վերցրել, այն բավականին դրական ներգործություններ իրականացնող բադ է, որից մեկը անվտանգ ու անվնաս նիհարելն է, ուղղակի նախաճաշից հետո 2 հատ կապսուլա խմում ես առատ ջրով, իր մեջ պարունակում է L-կարնիտին, որը նիհարեցնող գործընթաց է իրականացնում, նաև այս միջոցը ինքը նյութափոխանակությունն է կարգավորում, այսինքն անվտանգ ու անվնաս եղանակով դուք կարողանում եք նիհարել։ Սա փորձարկված է, բացի նիհարեցնող գործունեությունից իր մեջ պարունակում է նաև տարբեր տեսակի միջոցներ, լրիվ բնական հումքի վրա է ինքը պատրաստված, դարչին է իր մեջ պարունակում, նաև որը որ կրկին շատ առողջարար միջոց է հանդիսանում։ եւ տարբեր տեսակի բնական բուսական միջոցներ, որոնք որ նյութափոխանակությունն են կարգավորում եւ առողջ ձևով նիհարեցնում։ Ահա այսպիսի ատամի սպիտակեցնող մածուկ եմ վերցրել մեր էքսպերտ սերիայից, այն մեր խաչող սերիան է եւ շատ-շատ գոհ եմ այս սերիայից ես։ Իր նոր տարբերակն էլ է դուրս եկել, դա էլ եմ պատվիրել, հեսա դա էլ ցույց կտամ անպայման։ Մալավտիլին շտապ օգնություն ցանկացած խնդրի համար, կարելի է այդպես ասել, մալավտիլինը իմ ձեռքի տակ եղած ամենաանփոխարինելի եւ մշտական, հա, առկա միջոցն է, որը որ օգնում է խայթոցների ժամանակ, ցանի ժամանակ, հարվածների ժամանակ, անգամ խոշոր պզուկների ժամանակ, այն նաև կնճիռներն է հարթում, չոր մաշկի համար է նախատեսված, որովհետև մեջը առկա է մակադեմիայի յուղ եւ այլ տարբեր տեսակի լիքը շատ կարևոր վիտամիններ, որոնք որ վերականգնում են մաշկը, արագ բուժում են եւ դրա համար այն ինձ համար շտապ օգնություն է եւ F վիտամիններ, դեպանտենոլ, ցինկ ա մեջը պարունակում, աբլիպիխայի յուղ ա պարունակում, հիալուրոնաթթու, կալենդուլա, ժոժոբա, մակադեմիան ասացի արդեն, բնական յուղեր, որոնք որ շտապ օգնություն են մաշկի համար, այն նաև արևայրուքին է օգնում մեկից մեկ։ Ես ունեցել եմ արևայրուք եւ այն ընդամենը մի երկու օրում զգալի փոփոխություն է իրականացրել, հենց առաջի օգտագործելուց հետո արդեն ինձ զգացվել է դրական դինամիկա եւ շատ արագ բուժել է արևայրուքը։ Նաև արևից առաջացած ալերգիաները, նման խնդիր եմ ունեցել շատ շատ դաժան, հա, ձևով, բավականին մեծ տարածքի վրա եւ այս հրաշք միջոցը մալավտիլինը ուղղակի ինձ փրկել է 911, հա, ես սրան այդպես եմ անվանում, դրա համար մշտապես ինձ ձեռքի տակ այն կա։ Գուլպա եմ պատվիրել բամբուկի որակի, շագանակագույն երանգի, ես հաճախ եմ պատվիրում այս նասկիներից։ Ահա, այստեղ օմեգա հիթ օճառն եմ պատվիրել, մեր օճառները շատ լավն են, ջրի հետ կոնտակտից երբեք իրենք չեն լղկում, ոնց կա այնպես պահպանվում են եւ կրկին ուզում եմ շեշտել, որ մեր մաքրող միջոցները քիմիական տարրեր իրենց մեջ չեն պարունակում։ Պատվիրել եմ լվացքի փոշիներ, իմ ավանդական մշտականը եւ այս անգամ նաև Greenly սերիայից եմ պատվիրել տարբեր, այսպես սիրում եմ փոփոխել, բայց հիմնականում այս շարքն եմ պատվիրում։ 0+, այսինքն նորածին երեխաների հագուստը հանգիստ կարող եք լվանալ, իր մեջ ֆոսֆատ չի պարունակում, որը որ շատ վտանգավոր քիմիական նյութ է եւ այն երբեք հագուստի վրայից դուրս չի գալիս։ Երբ որ ֆոսֆատով հագեցած լվացքի փոշով լվանում եք հագուստը, այն անգամ պարզաջրից հետո չի մաքրվում եւ երբ որ մարդը հագնում է, մաշկի միջոցով ներթափանցում է օրգանիզմ եւ հետագայում ստեղծում քաղցկեղ հիվանդություն է։ Իսկ մեր լվացքի փոշիների մեջ ֆոսֆատ չկա եւ նաեւ այն կոնցենտրացված է, այսինքն 1 կիլոգրամ լվացքի փոշին հավասարազոր է 3 կիլոգրամ սովորական լվացքու փոշու, այդքան խիտ է։ Պատվիրել եմ նաև կոնդիցիոներներ, երկու, հա, եթե չեմ սխալվում, չէ, երեք հատ կոնդիցիոներ եմ պատվիրել։ Ես բացի լվացքի մեջ լցնելուց նաև կահույքը լվանալու ժամանակ եմ լցնում, կահույքի մաքրող նյութի հետ միասին եւ հիանալի բույր է հաղորդում ու հիանալի մաքրում է կահույքը, դե լվացքի մասին էլ չեմ ասում, թե ինչքան հաճելի բույր է հաղորդում, փափուկ է պահում, արդուկ էլ ավելի հեշտ է լինում եւ չի վնասում հագուստը։ Նաև կահույք մաքրելու միջոց, որը որ շատ անփոխարինելի ու լավն է ինձ համար, շատ-շատ լավն է, այն լաքապատ կահույքը պլպլացնում է, հետքեր չի թողնում եւ միայն կահույքի համար չի նախատեսված։ Իհարկե ես կահույքի համար եմ այն միշտ պատվիրում, բայց այն տարբեր տեսակի ծածկույթների համար է նախատեսված, կաֆելների, գազի պլիտաների, լամինատների, լինոյլումի, պատերի, մաքրվող աբոյների, հատակների, կերամիկական ծածկույթներով միջոցների վրա կարող եք օգտագործել, առաստաղի վրա, պլաստիկի վրա, բնական եւ արհեստական քարերի վրա եւ տարբեր տեսակի ինտերիերի համար, հա, տարբեր տեսակի ֆասադներով մեբելներ, նաև պատուհանների, հա, այդ ճաղավանդակների համար, մի խոսքով ամեն ինչի համար կարող եք իրեն օգտագործել։ Հոտազերծիչները, ահա այսպիսի, կոկոսով և օրխիդեայով, շատ եմ սիրում մեր այս հոտազերծիչները, իրենք շատ հաճելի բույր են տարածում, նուրբ, այսպես խեղդող չեն ու նաև մեջը քիմիա չեն պարունակում, կրկին ու կրկին ուզում եմ շեշտել։ Ահա այսպիսի նորություն, ատամի մածուկ ունենք, ինքը շատ հետաքրքիր է, տեսեք, այսպես պուլվերիզատորով է ինքը, հա, սեղմելով, և հիանալի մաքրում է ատամները, սպիտակեցնում է, կանխում է կարիեսի առաջացումը, մաքրում է փառակալումը, երկարատև թարմություն է ապահովում բերանի խոռոչում, և շատ արդյունավետ է ատամների առողջության համար։ Պրոֆիլակտիկ միջոց կարիեսի առաջացման և էմալի պաշտպանության համար։ Ահա այսպիսի հոտազերծիչներ տղամարդկանց համար, 8 էլեմենտ և այս մյուսն էլ տավառու ա։ Սա շատ հաճելի ցիտրուսի բույրով է, սրանք էլ լավն են, բայց տան անդամները ավելի շատ այս միջոցն են հավանում, այս սերիան, և միշտ այս սերիայից են վերցնում, մեկ-մեկ էլ փոփոխում են։ Ահա այսպիսի լաքահանիչ, որը գրեթե միշտ առկա է իմ պատվերի մեջ, որովհետև ես փոքրիկ ունեմ, իսկ իմ փոքրիկը շատ ակտիվ է և հաճախ է շորերը, այսպես ասած, հետք է մնում, դրա համար էլ մշտապես ունեմ ձեռքիս տակ ու ինքը շտապ օգնություն է տարբեր տեսակի հետքերի համար։ Դա կլինի գրիչ, թանաք, կլինի ցեխ, խոտի, հա, կանաչի հետքեր, յուղ, գինու հետքեր անգամ, տարատեսակ հետքերը ինքը մաքրում է, ուղղակի պետք է ճիշտ օգտագործել, ցանում ես վրան, թողնում ես մի 10 րոպե, տրորում ես տվյալ հատվածը, հետո լվացքի մեքենայով կամ ձեռքով, հա, եթե պետք է լվաք, հանգիստ կարող եք լվանալ։ Շտապ օգնություն մայրիկներին։ Նաև այսպիսի շամպույն եմ պատվիրել փոքրիկիս համար, ազնվամորու բույրով, 3+ տարիքի համար է նախատեսված, չի մռմռացնում աչքերը, կարելի ասել, և հիանալի մաքրում, փափկեցնում է մազերը։ Հոտազերծիչ, ահա այսպիսի օճառներ, բայց շատ եմ պատվիրել, ինչպես միշտ, որովհետև ես հոտազերծիչ օճառները նաև լոգարանում եմ դնում, շատ եմ սիրում, այն հիանալի բույր է հաղորդում ձեռքին, և նաև, եթե դուք ինչ-որ սուր ուտելիք, սուր հոտող ուտելիք եք օգտագործել, սխտոր, ձուկ կամ խաշլամա եք եփել գառան, հա, տհաճ հոտ է գալի ձեր թավայից, ապա անպայման այս առաջի օգնությունը օգտագործեք և ձեռքերի վրայի հոտն է ցնդում, և նաև ձեր սեղանի շորը, սպասքը, և ուղղակի դուք ձերբազատվում եք տհաճ հոտերից։ Սա ուղղակի շտապ օգնություն է ինձ համար։ Նաև այսպիսի մեր արոմաթերապիայի օճառներից եմ պատվիրել ծաղկային բույրով, սրանք էլ շատ լավն են, բայց հոտազերծիչ չեն, ինչպես որ նախորդ նշածս։ Եվ ահա այսպիսի մանրական օճառ, կրկին շատ լավ։ Ահա այսպիսին էին իմ գնումները մեր օնլայն խանութից, ովքեր դեռ գնումներ չեն կատարել, ասեմ, որ ընկերությունը շատ լավ նվերների հավաքածու է տալիս և ոչ միայն, հա, առաջի գնման դիմաց, հետագայում էլ անդադ նվերներ են լինում, տարբեր տեսակի ապրանքներ գնելու դեպքում նվերներ եք ստանում, ակցիաներից եք օգտվում, բայց առաջի նվերը շատ խոշոր նվեր է լինում, տարբեր ամիսներ, տարբեր գնային, հա, տատանման նվերներ են լինում, բայց ասենք, որ հաճելի է և գնումներ կատարել, և նվերներ ստանալ, և օգտվել նաև մինչև 26% զեղչերից, այսինքն տնտեսել գումար, շահավետ գնումներ կատարել, օգտվել տարբեր տեսակի սպառավաճառներից և ակցիաներից նվերներ ստանալ, և ամենակարևորը առանց թունաքիմիկատների ապրանքատեսականիներ ձեռք բերել և օգտագործել, պահպանելով ձեր և ընտանիքի առողջությունը։